Վերաշնորհ սրբազան սրբազան հայր, հարգելի ներկաներ։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար ներկայացնելու իմնակատարումները Արցախի հանրապետության վերաբերյալ որպես դե ֆակտո պետություն։ Այսօր եւ մեր հանրային դիսկուրսում բազմից էս խոսվում է այն մասին, որ մենք պետք է ընդգծենք Արցախի ինքնորոշման իրավունքը, Արցախը ունի ինքնորոշման իրավունք եւ գայացել է որպես պետություն։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին եւ մենք դրա մասին անպայման պետք է խոսենք եւ դա Արցախի կողմից անկախության ձեռբերման իրավական կարեւոր հիմքն է, մենք այնուամենայնիվ պետք է երբեք չմոռանանք, որ անկախ անկախության ձեռբերման հիմքերից Արցախը արդեն իսկ գոյություն ունի որպես պետություն։ Պատկերավոր ասած, եթե նույնիսկ չլիներ ինքնորոշման իրավունքը, ոչ միջազգային իրավունք, ոչ քաղաքթային միության իրավունք, նիև նույնն է, պետությունը, երբ որ առաջանում է, դա պատմական փաստ է, այսինքն պետության առաջացումը փաստի խնդիր է ինչ հիմքով է պետությունը առաջացել հենվելով կոնկրետ ինչ որ իրավունքի վրա թե հեղափոխության միջոցով թե քաղաքացիական պատերազմի միջոցով եւ այլն դա երկրորդական է միջազգային իրավունքը ընդունում է այն իրողությունը որ կա պետություն միայն ելնելով այն բանից թե արդյոք պետության հատկանիշները արգայն թե ոչ։ Իհարկե, қан որոշակի բացառություններ այդ կանոնից եւ ես դրան կանրադառնամ իմ զեկույցում։ Այդ առումով ես առաջարկում եմ, որպեսի մեր բանաձևը լինի հետեւյալը. ոչ թե Արցախի ինքնորոշումն է անսակարքելի, այլ Արցախի անկախությունն է անսակարքելի։ Արցախը արդեն առնվազն 30 տարից ավելի ժամանակա հատվածում անկախ պետություն է, անկախ իր ճանաչումից, անկախ իր միջազգային իրավական ճանաչումից, Արցախը անկախ պետություն է, որովհետև բավարարում է միջազգային իրավունքում պետականությանը ներկայացող բոլոր չափանիշների։ Միջազգային ճանաչումը ես դրան կանարադառնամ, դա առաջին հերթին քաղաքական հայեցողության խնդիր է պետությունների կողմից, բայց անկախ այդ ճանաչումից տվյալ պետությունը, որը կարողացել է բավարարել պետականության ճափանիշներին, գոյություն ունի եւ ինքը գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո։ Ոչ ամբողջ ցավալով, ինչպես ճանաչված պետությունները, ասենք Մակիանթո ամպետությունները, բայց միևնույն է գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո, եւ ես դրան նույնպես կար нараդնա։ Ես ասացի, որ ինքնորոշման իրավունքը իսկապես կարևորագույն իրավունք է միջազգային իրավունքում եւ Արցախը օգտվել է այդ իրավունքից դերևս 1988-91 թվականների ժամանակահատվածում երբ որ Արցախը հանդիսանում էր ադրբեջանական ԽՍՀՀ-ի մաս եւ սահմանադրական ճանապարով խորհրդային միության սահմանադրական պետական իրավունքին խստիվ համապատասխան դերևս ոչ մի չէ խսհմի փլուզումը հասավ այն բանին, որ ինքը այլևս ադրբեջանական խսհհի մաս չէր։ Այսինքն 1991 թվականից հետո առնվազն արցախի հանրապետությունը անկախ պետություն է և դա իրականացվել է եւ խորհրդային միության օրենսդրության համապատասխան եւ միջազգային իրավունքին համապատասխան միջազգային իրավունքին համապատասխան այն ճարրով որ միջազգային իրավունքում կա ժողովրդների ինքնորոշման սկզբունքը եւ այդ սկզբունքի համապատասխան Արցախը 1991 թվականին դարձել է անկախ պետություն։ Ա, Պարոն Գևորգյանը շատ համառամասան անարդարացավ տարածքային ամբողջականություն եւ ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն եւ պետություն ուրեմն հարաբերակցությունը ակնհայտ է, որ երբոր միջազգային իրավունքում շատ ընդունված է այն մտեցումը, որ Սուվերեն պետությունները բնականաբար չեն ցանկանում, որpիսի իրենց տարածքից անջատվեն ինչ-որ mass-եր եւ դառնան անկախ պետություններ։ Միջազգային իրավունքում այդ տարածքային ամբողջականության սկզբունքը բավականին բարձր տեղ է գրavում, այդուհանդերձ մենք պետք է շատ ողջ դիտակցենք, որ 1991 թվականին, երբ որ Արցախը անկախացել էր, Տերևս գույություն չուներ անկախ ադրբեջանական հանրապետություն, որից անջատվել էր Արցախի հանրապետությունը։ Արցախը անջատվել է ադրբեջանական ԽՍՀ-ից, սովետական օրենսդրության համապատասխան, եւ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հռչակվեյով, երբ որ արդեն ակնհայտ էր, որ խորթային միությունը փլուզվում է, Դեկտեմբերի 8-ին 91 թվականի արդեն սลาվոնական երեք հանրապետությունները հայտարարել էին խորթային միության ավարտի մասին, Արցախի ժողովուրդը բացարձակ ինքնամասնությամբ արտահայտեց Լեռնային Ղարաբաղի հանրապետության ստեղծման օկտին։ Դա վավերացվեց 1992 թվականի հունվարի 6-ին Արցախի խորհրդարանի որոշմամբ։ Եվ առնվազն այդ պահից սկսած Արցախի հանրապետությունը անկախ պետություն է։ Ես ասացի, որ միջազգային իրավունքը ճանաչում է փաստը՝ պետության ստեղծման հետ կապված։ Որոնք ենն չափանիշները, որոնց պետք է համապատասխանի այն կազմավորումը, որը հավակնում է լինել պետություն։ Այդ չափանիշները դասական են ավիճելի են միջազգային իրավունքում, իդեպ միջազգային իրավունքում քիչ անվիճելի դրույթներ կան, բայց այս դրույթը, որի մասին ես հիմա խոսեմ, անվիճելի է։ Խոսքը գնում է 1933 թվականի Մոնտեվիդեոյի պայմանագրում արձանագրված պետականության ճափանիշների մասին, չնայած այդ պայմանագիրը ամերիկյան պետությունների միջև կնկված պայմանագիրը, բայց անվիճելի է, որ դրա դրույթները միջազգային սովորութային իրավունքի բաղկացի մաս են եւ ըստ Մոնտեվիդեոյի կոնվենցիայի առաջին հոդվածի պետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ պետք է ունենա հետեւյալ հատկանիշները։ Մշտական բնակչություն, առաջինը, սահմանված տարածք կառավարություն եւ որպես լրացուցիչ, բայց ոչ անրաժեշտ հատկանիշ այդ կոնվենցիան սահմանում է նաեւ այլ պետությունների հետ մտնելու հարաբերությունների մեջ մտնելու կարողությունը։ Պետության ստեղծումը միջազգային իրավունքի տեսանկյունից, ինչպես ասացի, իրավական փաստ է, այլ ոչ թե իրավական ակտ։ Նույնիսկ այն դեպքում, երբ այդ ֆաստը հիմնված է իրավական ակտի վրա, օրինակ եթե պետությունը ստեղծվել է ինչ-որ միջազգային իրավական պայմանագրի հիման վրա։ Պետության ստեղծման առիchnային ֆաստը իհայտ է գալիս այն պահից, երբ որոշյալ երեք հիմնական հատկանիշները՝ բնակչություն, տարածք եւ էֆեկտիվ իշխանություն, բնակչության եւ տարածքի նկատմամբ արտեն արկայեն եւ եթե դա արկայ է ապա միջազգային իրավունքը ելնում է նրանից որ կա պետություն գույություն ունի պետություն ես ասացի որ միջազգային իրավունքում դա անվիճելի է եւ 1991 թվականին երբ որ համաշխարային նշանակական процеսներ էին տեղի ունենում พลուսվում էին Քորտային միությունը Հարավսլավիան, Չեխոսլովակիան ยุโรպական համայնքը ստեղծեց մի արբիտրաժային հանձնաժողով Հարավսլավիայի հարցերով, որը կոչվում է այսպես կոչված Բադինտերի հանձնաժողով, Բադինտերը Ֆրանսիայի Սահմանադրական խորհրդի նախագահներ այդ հանձնաժողովը ըստ էությության առակելություն ուներ խորհրդատվական կարծիքներ դրամադրելու եվրոպական համայնքին, այսօրվա Եվրոպական միությունը այն ժամանակ դեռ 12 պետություններ էին, որոնք ըը պետք է որոշումներ կայացնեին Հարավսլավիայի կոնֆլիկտի հետ կապված։ Եվ այդ արբիտրաժային հանձնաժողովը իր առաջին խորհրդատվական կարծիքում ուղղակիորեն ամրագրել է, որ պետության գույությունը կամ անհետացումը փաստի հարց է որը պետք է գնահատվի միջազգային հանրային իրավunքի սկզբունքների հիման վրա։ Եվ անջատումը, քանի որ միջազգային անջատումը քաղաքական փաստ է եւ միջազգային իրավunքը բավարարում է միայն այն ընդունելու հետ évանքները, միջազգային իրավunքը ընդհանեն ելնում է նրանից, թե որքանով է տվյալ իշխանությունը էֆեկտիվ արդյունավետ ձևով իրականացնում անկախ abar իր իշխանությունը տվյալ տարածքի եւ բնակչության նկատմամբ։ Ես ասացի, որ այս կանոնը ունի որոշակի բացառություն եւ բացառությունը բավականին parz է։ Դրա մասին նաեւ պարոն Գևորգյանը խոսեց այն առումով, որ եթե տվյալ պետության ստեղծումը իրականացվել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների առաջին հերթին ապարտադիր սկզբունքների այսպես կոչված jus cogens-ի խախտում, իսկ դրանց մեջ ամենաառաջնային տեղը գրավում է ուժի կիրառումը, ապա այդ պարագայում պետությունները նույնիսկ պարտավորություն ունեն չճանաչելու տվյալ փաստը, որ կա նման պետություն եւ Նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը համապատասխան ռեզոլյուցիա ընդունել է Հյուսեյն Կիպրոսի Թուրքական հանրապետության վերաբերյալ, քանի որ այդ դազմավորման հրչակումը որպես պետություն Թուրքիայի հանրապետության կողմից ագրեսիայի արդյունք է։ Այսինքն, կա միայն այդ բացառությունը միջազգային իրավունքում, երբ որ պետությունները ապարտավորված են չընդունելու տավիալ паստացի գույություն ունեցող անկախ դաշմավորման գույությունը Պարոն Գևորգյան նորից հաղում կատարեմ իրեն, իր զեկույցում նույնպես մատնանշեց որ մակի անվտանգության խորհրդի այդ 1993 թվականի 4-ը բանաձևերից որևէ մեկում նշուլ անգամ չկա այն մասին որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ապօրինի կառույց է, որ ագրեսիայի հետևանքով է այս կազմավորումը ստեղծվել, որ կա չճանաչման պարտականություն այդ ամենը գույություն ունի եւ ակնհայտորեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այս ռեզոլյուցիաները ելնում են նրանից, որ կա դեֆակտո իշխանություն Լեռնային Ղարաբաղում, որը էֆեկտիվորեն իրականացնում է իր իշխանությունը, տարածքի նկատմամբ ռազմական գործողությունների մեջ է, ադրբեջանական հանրապետության հետ եւ ակնհայտորեն այդ ռեզոլյուցիաների մեջ ուղղակիորեն ամրագրված է, որ տեղական տեղական ուժերն են գravel այս կամային տարածքը եւ կոչ արվում հայաստանի հանրապետությունը Հայաստանի Հանրապետությունը, որբիսի օգտագործի իր հնարավորությունները այդ ლოկալ ուժերի դակտում՝ դուրս բերելու այդ ուժերը ադրբեջանական հանրապետության տարածքից։ Նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերից մեկում կա մի արտահայտություն, որ ասում է օկուպացիոն ուժերի դուրսբերումը։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խոսում է այն մասին, որ ադրբեջանական տարածքը իր ցերմինալոգիայով գravelեն Ղարաբաղի ուժերը, օկուպացիոն ուժ կարող է լինել միայն պետությունը իրականում։ Չի կարող լինել ինչ որ մի պարտիզանական խմբավորում, գravelի ինչ որ մի պետության տարածք եւ ասեմ, որ նա օկուպացիոն ուժ է։ Միջազգային իրավունքում օկուպացիոն ուժը կարող է լինել միայն պետությունը։ Իհարկե կարող ենք սա ասել, որ միցուցես հայտակումը մի դժվար է ասել, որ սա միտումնավոր կերպով է արված, բայց միևնույնն է։ Սա կարևորագույն փաստ է, որ 1993 թվականին Պատերազմական Գործողությունների Ամենաթե շրջանում որևէ խոսք միջազգային, որևէ կազմակերպության կողմից չի եղել այն մասին, որ ռազմական գործողությունները ոչ թե Լեռնային դե Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև են այլ հայաստանի եւ ադրբեջանի հանրապետության իդեպ եվրոպայի եվրոպական համայնքը նույնպես այդ ժամանակ որոշ հայտարարություններ է ընդունել ապա տերազմական այդ գործողությունների ընթացքում որոնք էլի վկայում են արցախի սուբյեկտայնության մասին մասնավորապես եվրոպական համայնքը 1993 թվականի հունիսին Ա ողջանում էր, որ կոնֆլիկտի կողմերը համաձայնության են եկել զինադադարի եւ այն ժամանակ առաջարկված խաղաղ կարգավորման պլանի մասին, եւ հատկապես ողջանում էին Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ջանքերը, որ նրա ողորթով Լեռնային Ղարաբաղի իշխանությունները համաձայնություն են տվել այդ պլանին։ Սեպտեմբերին Եվրոպական հանձնաժողովի ընդունած մեկ այլ հայտարարության մեջ նույնպես ուղղակերորեն խոսքը գնում է տեղական հայկական ուժերի մասին եւ ասվում է նաեւ որ այդ ա, տեղական զինված ուժերի Լեռնային Ղարաբաղի պատասխանատուների եւ Ադրբեջանական կառավարության միջև կնքվել է համապատասխան հրադադարի պայմանագիր։ Ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի սուբյեկտային սուբյեկտային ունիծությունները ելնում նաև Մինսկի խմբի գործունեությունը, եւ եթե մենք նայում ենք ա, այդ ամբողջ ժամանակահատվածում առաջարկված պլանները, ապա ակնհայտորեն երևում է, որ Վերջնական փուլում միշտ առաջարկ է եղել, որբիսի պայմանագրի ստորագրման մշակման եւ կնքման համար լինեն ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղը։ Եվ այս ամենը վկայում է այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը առնվազն դեֆակտո ճանաչվել է և ադրբեջանական հանրապետության կողմից եւ միջազգային հանրության կողմից Հայաստանի հանրապետության կողմից իհարկե Լեռնային Ղարաբաղը չի ճանաչվել որպես դե յուրը բայց ակնհայտ է որ Հայաստանը իր բոլոր հիմնադիր փաստաթղթերով սկսած 1990 թվականի անկախության հռչակագրով որը հնվում էր 1989 թվականի դեկտեմբերի գեր, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի եւ Արցախի խորհրդարանի համատեղ որոշման վրա վերամիավորման հետ կապված Հայաստանը Արցախը դիտարկել է որպես ինքնուրույն սուբյեկտ, Ղարնավազը որպես ինքնուրույն սուբյեկտ, որը չի գտնվում եւ չի կարող գտնվել Ադրբեջանի կազմում։ Դա 1990 թվականի հերճակագրից հետո վկայում են նաև 1992 թվականին Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի կողմից 92 թվականի հուլիսի 8-ին ընդունված հայտարարությունը, որը արգելում էր Հայաստանի որևէ համազայնությունը, որևէ փաստաթղթի, որտեղ Լեռնային Ղարաբաղը կդիտարկվեր որպես Ադրբեջանական հանրապետության մաս։ Իդեպ նույն Ադրբեջանը 1993 թվականին ռազմական գործողությունների այդ թեշփուլում նույնիսկ օկտագործել է Լեռնային Ղարաբաղի հանրապետություն անունը։ 1993 թվականի սեպտեմբերի 3-ին հայր Ալիևը ստորագրում է լիազորություն այս ժամանակվա միլիմեջլիսի նախագահի տեղակալին որպիսի կազմակերպի բա, բարձր մակարդակի հանդիպում ադրբեջանի եւ լեռնային Ղարաբաղի հանրապետության միջեվ։ Եթեոր մենք նայում ենք 1993 թվականի կնկված ոկալ հրդաթարները եւ այդ թղթակցությունը ադրբեջանի եւ արցախի միջեվ խոսքը գնում է EIN մասին, որ Ադրբեջանը դիմում է Լեռնային Ղարաբաղի ուրեմն զինված ուժերի հրամանատարին, вороժ դեպքերում նաև Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարին։ 1993 թվականի օգոստոսին Ադրբեջանի հանրապետության պաշտպանության նախարարը եւ Արցախի Պաշտպանության նախարարը Սերսարքսյանը ստորագրում են ոկալ հրադադարի պայմանագիր։ Կա այդ փաստաթուղթը, որը ստորագրված է եւ նույնիսկ ընկված է ադրբեջանական կողմից, ցախ կողմում ԱԲԻԵ-ի ստորագրությունն է, աչ կողմում Սերսարքսյանի ստորագրությունն է։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայնությունը այս ժամանակ ընդունվել է անվիճելի օրեն ադրբեջանական հանրապետության կողմից։ Հիմա Իլհամ Ալիևը վերջին իր ելույթում եւ դրանից առաջ արդեն խոսում է այն մասին, որ նույնիսկ չկա Ղագորնա Ղարաբաղ, այլ կա ընդամենը Ղարաբաղ եւ կան parzapes Ղարաբաղում ապրող հայեր, որոնց իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովվեն իբր Ադրբեջանի կողմից, որը իբր ունի իշխանություն այդ տարածքի նկատմամբ։ Իդեպ Այս տարածքի նկատմամբ էֆեկտիվ իշխանության իրականացումը պետականության կարևորագույն հạtկանիչներից մեկն է եւ ակնհայտ է որ 1991 թվականից ադրբեջանական հանրապետությունը որևէ ձևով որևէ իշխանական ֆունկցիաներ արցախի հանրապետության տարածքի նկատմամբ երբեւե չի իրականացրել այսինքն ոթի մեջ եղած բնդումներ են որ Արցախը ադրբեջանի մաս է։ Հիմնավորումների հետ կապված 파론 Գևորգյանը խոսեց այդ մասին, ես երկու բան ավելացնեմ, որ ադրբեջանական հանրապետություն չունի որևէ իրավական տիտղոս Արցախի հանրապետության նկատմամբ։ Ուրեմն ադրբեջանի նարատիվը բաղականին բարթ է, իրենք էլ ոչ վերջ չեն կարողանում առ այսօր հստակ ասել թե իրենք ովքեր են իրենք 18-20 թվականի հանրապետության իրավահաջորդն են, այնպես ինչպես իրենք գրել են իրենց անկախության ուրեմն հռչակագրում 1991 թվականի օգոստոսի 30-ին եւ դրա հիման վրա 1991 թվականի հոկտեմբերի 18-ի ճանմանադրական ակտում, թե իրենք այնուամենայնիվ իրենց դիտարկում են խորհրդային միության իրավահաջորդ պետություն։ Երկուսն էլ կարևոր են այն իմաստով, որ առաջինի պարագայում, եթե Ադրբեջանը հայտարարում է եւ մնում է այն տեսակետին, որ ինքը 18-20 թվականի իրավահաջորդն է, ապա այդ պարագայում այն փաստաթուղթը, որը որ, որ, որ 1919 թվականի օգոստոս ամսին ստորագրվել է եւ որի վերաբերյալ խոսեց Պարոն Գևորքյանը, ակնհայտորեն ցույց է տալիս, որ դու չես կարող ժամանակավորապես ուրեմն ընդունես մի տարածքի նկատմամբ փոհիշանությունը, եթե դա քո մշտական ինքնիշխանության երկու չի գտնվում, բայց կա նաև մեկ այլ շատ կարևոր փաստ, որ այդ համաձայնագրի ստորագրումից հետո դրանից մի քանի ամիս անց 1919 թվականի նոեմբերի 23-ին արդեն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության վարչապետները Եթե ցում ծորագրել են համաձայնագիր, որտեղ համաձայնության են եկել, որ բոլոր վիճելի հարցերը, այդ թվում սահմանային հարցերը, իսկ ա, Արցախի հարցը եւ Զանգեզուրի հարցը այդ ժամանակ դիտարկվում էր որպես վիճելի Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, պետք է լուծվեն խաղաղ ճանապարով եւ խաղաղության վերահաջողի միջոցով։ Հասենք սա մեկ անգամ եւս վկայում է, եւ դրանից հետո ովerve այլ փաստաթուղթ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեվ ներառյալ ոչ միք 1920 թվականի ապրիլի վերջ, երբ որ Ադրբեջանը սովետականացվեց, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեվ չի կնքվել։ Հիմա առաջին վերսիան չկա Ադրբեջանի համար, որը որ իրեն տիտղոս է տալիս Արցախի նկատմամբ։ Երկրորդ վերսիան նույնպես չի գործում որովհետև երբ որ 1991 թվականի օգոստոսի 30-ին ադրբեջանը ադրբեջանի գերագույն նո միլիմեջլիսը ընդունեց Ա, ընդունեց իր անկախության վերականգնման վերաբերյալ արձտը այդ արձտը ուղղերն հակասում էր այն ժամանակ գործող խորհրդային եւ սահմանադրությանը եւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքին։ Եվ ես վստահ եմ, որ ադրբեջանցիները այն ժամանակ կել հասկանում էին, որ եթե իրենք իրենց հర్చակեն որպես խորթային միության մի մաս եւ հայտարարեն իրենց անջատումը խորթային միությունից, իրենք կանգնելու են դիլեմայի արջև, որովհետեւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքը Երրորդ հոդվածով հստակորեն հնարավորություններ տալիս, որ հանրակրեյի իրականացման પરાգայում ավտոնոմ միավորումները, կազմավորումները առանձին կերպով հաշվարկվեն ռեֆերենդումի արդյունքում եւ այդ ավտոնոմ միավորումները իրավունք ունենին սեփական որոշումը կայացնել, որը կարող էր տարբերվել միութենական հանրապետության կոգմից ընդունված որոշումից դիցուկ եթե տվյալ միութենական հանրապետությունը որոշում է դուրս գալ խորթային միության կազմից այդ ավտոնոմ միավորումները պլյուս նաև այն տարածքները որտեղ որ կոմպակտ ձևով բնակվում էին տվյալ ազգին պատկանող բնակչության ներկայացիչները իրենք պետք է հնարավորություն ունենային ինքնորոշվելու եւ իրենք որոշելու արtorch համաձայն են տվյալ միութենական հանրապետության կարծիքի հետ թե ոչ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին երբ որ Ադրբեջանը ընդունեց այդ ճամանադրական ակտը Ադրբեջանի անկախության վերականգնման վերաբերյալ դրանից առաջ արդեն Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել էր եւ իրեն հర్చակել էր որպես Լեռնային Ղարաբաղի հանրապետություն 1991 թվականի սեպտեմբերի 2-ին։ Հետևաբար նաև այս տեսանկյունից, եթե ադրբեջանական երկրորդ վարկածով առաջնորդվենք, նաև այս տեսանկյունից Արցախի նկատմամբ ադրբեջանական հանրապետությունը որևէ իրավական տիտղոս չունի եւ որևէ կերպ հնարավոր չի ապացուցել։ Ցանկացած ես կարծում եմ միջազգային ատյանում մեր իրավական դիրքորոշումները շատ բարձր են գրեթե անխոցելի ցույց տալու համար որ Արցախի հանրապետությունը անկախ պետություն է Արցախի հանրապետությունը 1991 թվականից սկսած այլևս որևէ առնչություն չունի ադրբեջանական ոչ ՀՍՀ-ի ոչ ադրբեջանական հանրապետության հետ եւ այդ իրողության հետ պետք է աշվի նստել։ Այլ հարց է, ցավոք սրտի, որ մենք ականատես ենք այն իրողությանը, որ Հայաստանի հանրապետության իշխանությունները ավելի ադրբեջանական ու թուրքական դիրքորոշումներ են ցուցաբերում այս հարցի նկատմամբ, քան իրենք ադրբեջանցիները։ Ես էկ 1991 թվականի Ալմատայի հրճակագիրը Ադրբեջանական նարատիվ է, բայց այսօր նորից շրջանառության մեջ մտցրեց Հայաստանի կառավարությունը, Հայաստանի վարչապետը։ Այս ամենը արվում է այն հիմնավոր մտածկերտերի մեջ, ասեմ, որ մենք քույլ ենք, որ մենք չենք կարող պաշտպանվել եւ մենք պետք է հրաժարվենք մի մասից, որբիսի պահպանենք ամբողջը։ Այդտեղ չի լինում, եթե մենք պետություն ենք Պետությունը պետք է կարողանա իրեն պաշտպանել։ Եթե պետությունը իրեն չի պաշտպանում, ոչ ոք իրեն չի պաշտպանելու։ Եվ հետևաբար Արցախի հանրապետության ճակատագիրը դա ոչ միայն Արցախահայության ճակատագիրն է, այլ մեր բոլորի, նաև Հայաստանի հանրապետության եւ մեր սփյուռքի ճակատագիրն է։ Եվ մենք պետք է օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները այդտում նաև եւ առաջին հերթին իրավական բոլոր փաստարկները որպիսի կարողանանք պահպանել Հայաստանը Արցախի հանրապետությունը եւ կարողանանք հասնել նրան որ Արցախի հանրապետությունը իսկապես մնա անկախ պետություն եւ լինի անվտանգ պետություն շնորհակալություն